Սոսևան նախաձեռնության անդամները ազգային ժողովի դիմաց են այն պահին, երբ ազգային ժողովում քննարկում են Սևանա լճի մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին նախագիծը։ Նրանք պահանջում են կողմ չքվիարկել կառավարության առաջարկին, համաձայն որի օրենքում ամրագրված 170 միլիոն խորանարդ մետր ջրառից բացի նախատեսվում է ևս 40 միլիոն խորանարդ մետր հավելյալ ջրառ իրականացնել։ Սևանի բնական հոսքը 60 միլիոն խորանարդ մետր է։ Դրանից ավելի ինչ վերցնում է արդեն հավելյալը եւ օրենքով այդ չափականակը որ սահմանվել է որպես ամենավերջին հա ծայրահեղ աստիճան որ դրանից ավել այլևս հնարավոր այլևս ջուր չվերցվի Սևանը 12 թվից սկսած մենք անթատ տատանում ենք լիճը մի փոքր բարձրացնում ենք իջացնում ենք դա լճի համար մահացու է ակցիայի մասնակիցները նշում են եթե օրենքն ընդունվի ապա դա իսկական աղետ կլինի Սևանի համար լարև կանանչել է Սևանը Թունավոր ջրի մուռներով է պատվել եւ նույնիսկ առողջապահության նախարարությունը հայտնում է որ առողջության համար վտանգավոր է Սևանա լճի ջուրը օգտագործել։ Սևանը ունի այդ ջուրը, որտեղ Արարատյան դաշտի։ Հակառակ դեպքում մի քան տարի հետո Սևանի ջրի որակային պիսին կլինի, որ ինքը ռոպման համար էլ պիտանի չի լինի։ Ակտիվիստներից շատերն անձամբ են զրուցել Արարատյան դաշտի հողագործների հետ։ Գյուղացիներից մի մասը ասել են, որ իրենց հեկտարներով հողերը այգիները չեն կարողանում որոքել սխալ կառավարման հետևանքով մարդ կա 10 անգամ 8 անգամ որոքել է իրանց այգիները մարդ կա ոչ մի անգամ դեռ չի որոքել Բնապահպան Կարինե Դանելյանն այդ ընթացքում հանդիպեց ազգային ժողովի տարածքային կառավարման, տեղական ինքնակառավարման, գյուղատնտեսության եւ բնապահպանության հարցերի մշտական հանձնաժողովի ներկայացուցիչների հետ ու առաջարկեց հարցը քննարկելիս ներգրավել հասարակական կազմակերպության ներկայացուցիչներին եւ բնապահպաններին։ Ակցիայի մասնակիցները հերացան հայտարարելով, որ գնում են մշակելու այս հարցի շուրջ հանրային քննարկում կազմակերպելու օրակարգը։